Ես ճիշտնասած շատ հարցեր ունեի, բայց նախարարին էի ուզում ուղղել, նախարարը չի եկել տեխնիկական պատճառներով, ձեզ մի հարց եմ ուզում տալ։ Ակնհայտ է, որ Ադրբեջանն ամեն ինչ անում է, ընդհանրապես Արցախի հարցը փակելու, հայտարարելով, որ այլևս կարգավորման հարց գոյություն չունի, հակամարտությունը կարգավորված է։ Մեր հիմնական ուղղություններից մեկը միշտ եղել է Արցախի Հանրապետության անկախության միջազգային ճանաչման գործընթացը նաև։ Եվ այսօր առավել քան երբևէ այդ խնդիրը շատ կարևորվում է հենց այս կոնտեքստի մեջ։ Նաև գիտենք, որ լուրջ խնդիրներ կա նաև Արցախի Հանրապետության արտաքին հարաբերությունների նախարարության գործունեության առումով, որ Ադրբեջանը ամեն կերպ արգելափակում է ներկայությունը, որևէ ներկայություն Արցախի անունով արտերկրում, արտասահմանում, բայց այդուհանդերձ Արցախի Հանրապետությունը ունի որոշակի ցանց ներկայացուցիչների տարբեր երկրներում։ Մենք նախատեսում ենք կոնկրետ ծախսեր, աջակցություն ոչ միայն Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման առումով, այլև ներկայացությունները ընդլայնելու ցանցերը ապահովված գործունեությունը ապահովելու, երաշխավորելու առումով։ Արցախի Հանրապետության ներկայացությունների մասին է խոսքը գնում։ Շնորհակալություն։ Մենք սերտորեն համագործակցում ենք Արցախի արտաքին գործերի նախարարության, Արցախի ներկայացուցիչների հետ, և ինչպես նշեցի, ներկա պահին առաջնահերթությունը նախ և առաջ խաղաղ գործընթացի լիարժեք վերականգնում է, բայց դա իհարկե չի նշանակում, որ այլ ուղություններով, այդ թվում հենց այս ուղությամբ մենք սերտորեն համագործակցում ենք Արցախի արտաքին գործերի նախարարության, Արցախի ներկայացուցիչների հետ, նաև այն բոլոր անձանց հետ, որոնք ներգրավված են ձեր նշված արցախահայության իրավունքների պաշտպանության գործում։ Առավել մանրամասը, թե դա մենք ինչպես ենք անում, ինչ միջոցներով, կարծում եմ, որ հրապարակային քննարկման առարկա չպետք է դառնա, և պատրաստ ենք ձեզ հետ համագործակցել այս հարցերի պարզաբանման և հասցեագրման համար։ Շնորհակալություն։ Արձագանք, համեցեք։ Այս հարցով իհարկե պետք է համագործակցենք, և հատկապես դրսում, և մեր հայդատի գրասենյակները հենց այդ խնդրով էլ զբաղված են։ Բայց ես ուզում եմ կոնկրետ, հիմա եթե դրա պատասխանը այսօր չունեք, բայց դրա մասին ես հուսով եմ մտածում եք, ճանաչում հանուն փրկության, կա այսպիսի գաղափար։ Ես հատուկ չեմ ասում անջատում հանուն փրկության, ճանաչում հանուն փրկության, որպեսզի դա չհակադրվի ինքնորոշման իրավունքի հետ։ Այս բանաձևը քննարկվում է, թե չէ։ Նայք, այն ինչ տեղ ունեցավ թե Արցախյան առաջին պատերազմի, թե երկրորդ պատերազմի ընթացքում, հստակ ցույց է տալիս, որ ադրբեջանական վերահսկողության ներքո արցախահայությունը չի կարող ապրել, այսինքն, քանի որ գնում է, հաստացի որ է բնաջնջման քաղաքականություն, դրա լավագույն ապացույցը այսօր Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող տարածքներում հայերի սպառ բացակայությունն է։ Եվ ձեր ասած սկզբունքը հստակ այս փաստով հիմնավորում է ստանում։ Եվ ես կարծում եմ, որ մենք մեր աշխատանքներում այդ մոտեցումը, որ Արցախին, արցախահայությանը Ադրբեջանի վերահսկողության ներքո սպառնում է ոչնչացում, այդ թեզը մենք, այդ ճշմարտացի հուսալի և վստահելի թեզը մենք առաջ ենք մղում թե մեր, այսպես ասած, դիսկուրսում և թե բանակցությունների ընթացքում։